Հայաստանում կոնյակա գործության 135-ամյակին առանձնահատուկ են պատրաստվել Երևանի կոնյակի գործարանի աշխատողները։ Սպիտակ հագնվել, վահ ու ծառ առել գործի են անցել։ Գործարանի հարևան լանջին տնկվում են հիմնականում եղևնիներ, թխկիներ ու հուդայածառեր։ Հաշվի է առնվել տարածքի թե բնակլիմայական, թե մակերևութային առանձնահատկությունները։ Մեծ պատասխանատվություն է, ճիշտ ասած, ոգևորվածություն շատ, առաջին անգամ իմ կյանքի ընթացքում, ու ինձ թվում է շարունակական կլինի, որովհետև շատ հաճելի գործընթաց է։ Համաձայն ավանդույթի, ծառ տնկել, երեխա ունենալ, տուն ծարկել, ու երեխայի պես բան է, որ պետք է պահենք, պահպանենք։ Գործարանի աշխատողներն այս քայլով ուզում են ավելացնել մայրաքաղաքի հմայքը, բարելավել բիոբազմազանությունը։ Ընկերության գործադիր տնորեն համոզված է, նախագիծը կկատարելագործեն ու տարեց տարի նոր համայնքներ ներգրավելով ավելի շատ ծառ կտնկեն։ Մեր նպատակն էր այսօր արժևորելով կոնյակագործության հիմնադրման 135-ամյակը Հայաստանում իրականացնել ծառատունք, դրանով փորձել մի փոքր ավելի լավը դարձնել մեր շրջապատող միջավայրը և հարգանքի տուրք մատուցել բնությանը, որի բարեբեր ազդեցությամբ մենք այսօր ունենք հայկական կոնյակը։ Ծառատեսակներն ընտրելիս մասնագետները հաշվի են առել նաև կոնյակի գործարանի ֆասադային շենքի ճարտարապետական լուծումները։ Երևանի ավականու անդամ Քրիստինե Վարդանյանի խոսքով, քանի որ փակ արմատային համակարգով բույսեր են ընտրվել, դրանք 90% կպչողականություն կարող են ունենալ, ծառատեսակների մեծ մասը ծաղկող է։ Տեղը շատ կարևոր է, որովհետև Երևանի ամենասիրված լանջերից մեկն է այս լանջը։ Դրա համար մենք փորձել ենք անել այնպես, որ բույսերի ընտրանին այնպեսի լինի, որ լանջը միշտ լինի ակտիվ և միշտ լինի հետաքրքիր։ Երևանի կոնյակի գործարանն իր կայունության և պատասխանատվության ռազմավարության շրջանակում տարիներ շարունակ ինչպես մայրաքաղաքում, այնպես էլ Հայաստանի տարբեր մարզերում մասնակցել, նախաձեռնել և իրականացրել է բազմաթիվ բնապահպանական ծրագրեր։ Հովհաննես Վարդանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։